կամ դուք հայրենասեր եք, կամ բիզնեսմեն եք։ Եթե իրոք հայրենասեր եք եւ ասում եք, որ եկել եք պաշտպանեք հայրենիքը, ապա ձեր անձնական շահերը դրեք ենքում։ Եթե չսկսեցիք փողոցային պայքար հիմա դուք մեծ սխալ եք անելու։ Եթե դուք չճանաչեցիք ընտրությունները, դա հիմք է հանդիսանալու օրինակ, որ Ռուսաստանը չճանաչի այդ ընտրությունները։ Եվ այդ դեպքում ոչ մի լիազորություն մեր երկրի ղեկավարությունը չի ունենա ոչ մի պայմանավորվածություն ձեռք բերի Ռուսաստանի հետ։ Շուկայի հետ, լավ, Ռուսաստանը այն կողմ դնենք, դուրները չի գալի։ Եվրազեսի հետ չի կարալու։ Մանդատները վերցրեցին ու ստացան այդ 44 ձայնը պարլամենտում։ Ինչ է անելու Նիկոլ Փաշինյանը։ Հաթաթ բռնելու է ձեր երեխեքին, ձեր կանանց, հաթաթ ու շանտաժ անելու։ Ձեր անցյալով, ձեր ունեցվածքով ու չեք նկատի այն պահը, երբ որ ձեր կեսը կսկսի քվեարկել այնպես, ոնց որ ուզում է Նիկոլ Փաշինյանը։ Դուք չեք կարող ոչինչ անեք։ Ճիշտ ասած, ես կասկածում եմ, որ դուք նորից հիմա կարաք որոշեք մանդատները չվերցնեք, որտեղ ձեր մեջից մի մասը հակված է վերցնի ու կարող է եւ ոչ թե կարող է, ինձ թվում է վերցնելու է։ Մենք վաղը ժամը 1-ին կոչ ենք անում բոլորին, ով որ դժգոհ է այս ընտրություններից, գալ Ազատության հրապարակ, օպերայի հրապարակ։ Մենք այնտեղ միտինգ ենք անելու եւ այնտեղ մենք ստորագրահավաք ենք անելու։ Իդեմս անցած այդ ընտրություններին, որի օրինակը աշխարհում չկա։ Դե հիմա տեսնենք այդ ընդդիմությունը կա, թե չկա։ Համահայկական ճակատը միայն ու միայն ղեկավարվում է հայ ազգի նպատակներով։ Մենք չունենք ոչ մի անձնական նպատակներ։ Մենք չենք վախում ոչնչից եւ անելու ենք ամեն ինչ։ Եթե մեր հանդեպ օրենք են խախտում, մենք էլ ենք պատրաստ այդ օրենքը խախտենք։ Չենք ուզում, չեմ հայտարարում դա, բայց մենք պատրաստ ենք դրան։ Չենք թողելու, որ զավթեն իշխանությունը նագլի ձևով։